Թուրքիայի ահաբեկիչները պլանավորում են հարձակում, ստանում են թուրքական բանակի զրահատեխնիկա, տեղավորվում են ու Թուրքիայի բանակի հրետանու հարվածից հետո նետվում են հարձակման։ Նրանց դիմավորում են սիրիական հրթիռները, որից հետո սիրիական տանկը պայթեցնում է ահաբեկիչների թուրքական տեխնիկան։ Ահաբեկիչներն ու թուրքական զինված ուժերը կատաղի հարձակումներ են գործում Սիրիայի բանակի դիրքերի վրա, բայց հաջողության չեն հասնում։ Ամեն մարտում հրոսակները տասնյակ զոհեր են տալիս, զոհվում են նաև Թուրքիայի բանակի զինվորներ։ Հալեպի մոտ ահաբեկիչները անակնկալ մեծ հարձակում են սկսել, գրավել են մեկ գյուղ ու կադրերը տարածել համացանցում։ Ահաբեկիչների պարագլխի կողքին կանգնած զինվորական համազգեստով հրոսակը կրում է Իսլամական պետության թև կապ։ Սիրիայում թուրք զինվորների մահերը ընդդիմությանը զայրացրել են, նրանցից մեկը Թուրքիայի խորհրդարանում քննադատել է նախագահին, իշխող մի քանի տասնյակ պատգամավորներ նրան ծեծել են հենց նիստերի դահլիճում։ Պատգամավորի դեմ քրեական հետապնդում է սկսվել նախագահին վիրավորելու համար, Էրդողանն էլ ահաբեկիչներին զենքով ապահովելու համար դիմել է ամերիկացիներին։ Ես այդ խնդրանքով դիմել եմ պարոն Թրամփին։ Դիմել է ու մեկնել Մոսկվա Պուտինի հետ վճռորոշ հանդիպման։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։